կատարեք ճիշտ ընտրություն եւ ձեր լավագույն հանգստի կազմակերպումը վստահեք մասնագետներին։ Հարմարավետ եւ անհոգ հանգիստ Հայաստանում եւ արտերկրում ամենահարմար գնային պայմաններով։ Ձեր երազած հանգիստը սկսվում է ճիշտ տուրիստական ընկերությունում։ Վանատուշ, քո ընտրությունը։ Բարև ձեզ։ Այսօրվա մեր հաղորդման հերոսին Արաբական Միացյալ Էմիրություններում զբոսաշրջիկները կատակով Շարժայի Շեյխ են անվանում։ Սակայն նա ազնվական արաբական ծագում ունի, զտարյուն հայ է։ Սիրակ Մուրադյանը Շարժա Էմիրության խոշորագույն տուրիստական օպերատորներից մեկն է։ Սիրակ Մուրադյան, Միացյալ Արաբական Էմիրություններում գործող Al Khalidia ընկերությունների խմբի հիմնադիր եւ նախագահ, մասնագիտանում է տուրիստական բիզնեսի եւ դրան հարակից ծառայությունների վրա։ ԱՊՀ երկրներից Էմիրություններ ներգրավող զբոսաշրջիկների ծավալով առաջարտարներից մեկն է ողջ երկրում։ Աշխատում է Ռուսաստանի, Ուկրաինայի, Բելարուսի, Ղազախստանի, Մոլդովայի, Հայաստանի, Չինաստանի շուկաներում։ Շարժա Էմիրությունում կառավարող Al Khasimi իշխանական ընտանիքի պաշտոնական գործընկերն է։ Պարոն Մուրադյան, առոգանությունից հասկանում եմ, կռահում եմ, որ գյումրեցի եք։ Այո, ծնվել եմ մեր սիրելի Գյումրի քաղաքում։ Պապաս գյումրեցի է, ծնվել է Գյումրիում, մամաս Թիլվիզեցի հայ է։ Ինչ մասնագիտություն ունի հայրիկը։ Ինժեներ էր, երիտասարդ ժամանակ պապաս եղել էր լավ սպորտսմեն, Հայաստանի չեմպիոն, նույնպես Սամվել Մուրադյանը, գիմնաստ։ Դուք ինչ մասնագիտություն ունեք, որքան գիտեմ կրթությունը Ռուսաստանում եք ստացել։ Այո, ես 80 թվին ես մեկնեցի Ռուսաստան, Տոլիացի քաղաքը, եթե կհիշեք այդ քաղաքը, որտեղ որ մեր Ժիգուլի, Լադա մեքենաներն են պատրաստում, ընդունվեցի ավտոդարոժնի ինստիտուտը եւ 85 թվին ավարտեցի ավտոինժեներ։ Աշխատել եք մասնագիտությամբ։ Աշխատեցի մի քանի տարի, աշխատեցի մասնագիտությունով Գյումրիում, հետո ավտոդպրոցում, մինչև երկրաշարժը, երկրաշարժից հետո նույնպես 3 տարի ու կես մնացի, էլի աշխատեցի ավտոդպրոցում, բայց արդեն էլ հնարավոր չէր այդ երկաթե տնակների մեջ որոշեցինք նորից հետ վերադառնալ Ռուսաստան։ Այսինքն գործարարի կարիերան դուք սկսեցիք արդեն 90-ական թվականներին։ Այո։ Ինչով էիք զբաղվում Տոլիացիում։ Ոսկի խանութ բացեցի, նորմալ սկսեց աշխատել իմ առաջի խանութը, հետո բացեցի երկրորդ խանութը, այսինքն Ռուսաստան լավ էր աշխատանքը, բայց եթե կհիշեք այդ 90-ական թվականները Ռուսաստանում շատ դժվար վիճակ էր, այդ ժամանակ այդ ռեկետը, այդ մաֆիա, տեսան, որ իմ գործերը շատ լավ է, երկու ոսկե խանութ իր միջի աբրանքով խլեցին իմ ձեռքից, ունեի երկու ճանապարհ, կամ կարող պետք է մնայի ու ունենայի մեծ խնդիրներ, կամ պետք է ամեն ինչ թողնեի, հեռանայի այդ քաղաքից։ Փորձը ցույց տվեց, որ ձեր ընտրած ուղին ճիշտ էր։ Այո, փորձը ցույց տվեց, որ չկա չարիք առանց բարիկի, ճիշտ է, ու այդ ձևը ստացվեց։ 96 թվականին ապրիլին ես ընկերոջս ընտանիքի հետ եւ իմ ընտանիքի հետ նախքան այս դեպքերը մենք եկանք Էմիրատներ հանգստանալու։ Առաջին անգամ իմ կյանքից մեջ արդասաման տեղավորվանք մի հատ փոքր սիրուն հյուրանոց, որը պատկանում էր Շարժայի Շեյխին։ Եվ այդ հյուրանոցում մենք անսպասելի ծանոթացանք Շեյխի մենեջմենթի հետ, այսինքն իր գործերի կառավարիչի հետ։ Ու 2-3 երեկո գիշեր անցկացրեցինք իրար հետ սեղանի շուրջ, ուտելով, խմելով առանց կոնյակի։ Կոնյակով, կասեմ, կոնյակով, վիսկիով դաժե։ Վիսկիով ու այդ ժամանակ իրանք առաջարկեցին աշխատել այդ հյուրանոցում, վերցնել այդ հյուրանոցը եւ աշխատացնել։ Երբ որ ես հետ եկա եւ սկսվան այդ խնդիրները Ռուսաստանում, իրոք ես հիշեցի այդ բա, տարբերակ չունեի եւ ես որոշեցի, որ ես պետք է գամ։ Որքան հասկանում եմ, սկզբում դուք պարզապես կառավարիչ էիք ուրիշին պատկանող, Շեյխին պատկանող բիզնեսում։ Գիտեք ոնց եղավ, այդ հյուրանոցը մենք վերցրեցինք արենդա եւ այդ հյուրանոցը պատկանում էր մեզ միայն։ Շեյխին մենք ուղղակի վճարում ենք այդ իր շենքի արենդա։ Ինքը աշխատանք մեր բիզնեսի մեջ, ինքը մեր պարտները չէ։ Որքան գիտեմ, Էմիրություններում ցանկացած բիզնես հիմնադրելու համար
այդ բիզնեսի 51%-ի սեփականատերը պետք է տեղացի լինի։ Դուք էլ, որքան հասկանում եմ, ունեք այդ պարտնյորը, որը ֆորմալ, զուտ ֆորմալ որևէ կերպ չմասնակցելով բիզնեսի կառավարման եւ ֆինանսավորմանը, ձեր կոմպանիոնն է համարվում։ Ո՞վ է այդ մարդը, եթե գաղտնիք չի։ Այո, Էմիրատներում ուրեմն այդ օրենքը կա, Շեյխը, որը որ Շեյխ Ֆեյսալ բին Խալիդ Ալ-Կասիմի կառավարիչ ընտանիքից է, ինքը ճանոթացրեց իր եղբոր հետ, Սեյֆ Սալեմ Ալ-Սուեդիի հետ, որը որ մինչև այսօրը 51% իմ բիզնեսի մեջ փաստաթղթերով ինքն է 51% տնորենը։ Սակայն որևէ կերպ չի մասնակցում ոչ ֆինանսավորմանը, ոչ կառավարմանը։ Ոչ, մենք ունենք առանձին պայմանագիր Սեյֆ Սալեմի հետ, որ այս լրիվ բիզնեսը իմն է, ինքը շատ կրտված մարդ է, շատ բարոյական մարդ է, եւ ես իրանից էլ եմ շատ շնորհակալ, որ ինքը 16 տարի օգնում է իր անունով։ Դե օգնում ասելով, որքան հասկանում եմ, լավ էլ շահույթ է ստանում։ Հա, ինքը ստանում է իր աշխատավարձը ամեն տարի, ինքը շատ նույնպես շնորհակալ եմ ինձանից, բայց այս երկրի օրենքները այս ձևի է, ու մենք պետք է հաշտվենք, ու մենք հաշտվել ենք։ Պարոն Մուրադյան, հնարավոր է մեր հեռուստադիտողներից ոմանք ասեն, դե եթե ես էլ այդպեսի կոմպանիոն, այդպեսի պարտնյոր ունենայի Շեյխի պես, ես էլ կանեի Մուրադյանի գործը։ Չէ, իհարկե, միայն պարտնյորից չի կախված, նախ մարդուց է կախված, հետո ամենաառաջինը Աստվածից է կախված։ Իրոք շատ դժվար 16 տարիներ անցա այս երկրում, մանավանդ առաջի 3-4 տարիները, որովհետև ես նախ լեզուն չգիտեի լավ, անգլերեն։ Բայց բոլոր դեպքերում ամեն ինչ կախված է մարդուց, ամեն ինչ կախված է իր գիտելիքներից եւ մի քիչ հաջողությունից։ Շեյխի ընտանիքի հետ ինչպիսի հարաբերություններ ունեք։ Շեյխի ընտանիքի հետ շատ լավ հարաբերությունների մեջ եմ։ Իհարկե Շեյխի կնոջը ես չեմ տեսել։ Թաքցնում ա։ Այո, չի կարելի։ Ուղղակի չի կարելի։ Դու ձեր կնոջը չեք թաքցնում, վարդակ։ Այո, դե իրանց օրենքներով է ծեւի։ Շատ անգամ եղել եմ իրանց տանը, շատ անգամ գնում եմ առանց որևէ զգուշացման, որովհետև ինքը թույլատրել է, շատ նորմալ հարաբերությունների մեջ եմ։ Այժմ ինչ է իրենից ներկայացնում Ալ-Հալիդիա տուրիստական ընկերությունների խումբը։ Այսօրվա դրությամբ իմ կոմպանիան ունի 4 հատ լիցենզիա այս երկրում, երկու հատ լիցենզիա տուրիստական է, մի հատ Դուբայում, մի հատ Շարժայում, երկու հատ հյուրանոց ունենք, 5-րդ լիցենզիան Մարխաբա ռեզորտ, բայց այսօրվա դրությամբ այդ հյուրանոցը փակ է, որովհետև կարիք ունի որոշ աշխատանքների։ Ալ-Խալիդիա Հոլդինգը 6 տարբեր ընկերություններ է ներառում, դրանց թվում Royal Beach Resort and Spa եւ Ալ-Հալիդիա Villas հյուրանոցները, տուրիստական բյուրոն, էքսկուրսիոն բյուրոն, տրանսպորտային ծառայությունը եւ գործարար հանդիպումների բիզնես կոնֆերանսների կազմակերպումով զբաղվող գրասենյակը։ Միայն զբոսաշրջիկներին սպասարկելու համար ընկերությունում ավելի քան 20 ավտոբուս եւ մարդատար ավտոմեքենա է աշխատում։ Ալ-Հալիդիայի հյուրերի տրամադրության տակ է նաեւ 15 մետր երկարություն ունեցող զբոսանավը, որը ծառայում է ձկնորսական տուրիզմի եւ դայվինգի սիրահարներին։ Ընկերությունների խումբը ներկայացություններ ունի ԱՊՀ 5 երկրներում։ Ալ-Հալիդիան տարեկան գրեթե 100 000 զբոսաշրջիկ է ընդունում եւ սպասարկում։ Սպասարկել է պատվավոր այդպիսի հյուրերի, ինչպիսիք են համայն Ռուսիո պատրիարք Կիրիլը, քաղաքական գործիչ Վլադիմիր Ժիրինովսկին, դերասաններ Ալեգ Յենկովսկին, Գոշա Կուցենկոն, Նիկոլայ Եֆրեմովա, երգչուհի Լոլիտա Միլյավսկայան, Աստուդիո խմբի երաժիշտները, երգիծաբան Միխայիլ Գալուստյանը եւ Կոմեդի Կլաբ հեռուստատեսային նախագծի նրա գործընկերները։ Այսօրվա դրությամբ Ալ-Խալիդիա Group of Company, ուրեմն առաջի 3 լիդերների մեջ է, որպես tour operator ընդունում է մեր ամբողջ առաջվա սովետական միության երկրներից։ Իմ կոմպանիան շատ ճանաչված կոմպանիա է Ռուսաստանում, Ղազախստանում, Բելարուսիայում, Ուկրաինայում, Վրաստանում։ Այսինքն դուք հյուրեր եք սպասարկում ոչ միայն ձեզ պատկանող հյուրանոցներում, այլ նաև Շարժայի եւ Դուբայի մյուս հյուրանոցների հետ եք աշխատում։ Այո, այո։ Օրեգան ընդունում ենք մոտավորապես 1000 տուրիստներ ամբողջ Էմիրատների հյուրանոցներում։ Ու իմ կոմպանիան ունի իր
օֆիսները Երևանում, մեր օֆիսը կա Ղազախստանում, Մինսկում, Կիևում եւ Մոսկվայում եւ Սամարայում մենք ունենք մեր պրեդստավիցելստվոն։ Եթե նկատի ունենանք բոլոր այդ մասնաճյուղերի աշխատողներին եւ իհարկե գլխադասային գրասենյակի, քանի աշխատակից ունենք։ Այսօրվա դրությամբ 240 հոգի աշխատող ունենք, որից երևի մի 10% Հայաստանի ժողովուրդն է։ Այստեղ հայաստանցիները մեր։ Այստեղ շարժայում ապրող հայաստանցիներ էլ կան, որոնք աշխատում են ձեզ հետ։ Այո, գլխավոր հաշվապան իմ կամպանիայի հայ աղջիկ է, 3 հատ տեղակալ ունեմ, որը նույնպես Հայաստանից են։ Տրանսպորտի գծով տեղակալս Հայաստանից է, էքսկուրսիոնի բաժնի գծով Հայաստանից է։ Քիչ չեն հայերը նաև հոլդինգին պատկանող Royal Beach Resorts and Spa 5 աստղանի հյուրանոցի անձնակազմում։ Այն շահագործման է հանձնվել 2009 թվականին և շարժայի ապամերձ ամենալավ հյուրանոցների շարքին է դասվում։ Քանի որ շարժայի միության օրենքների համաձայն օտար երկրացիները չեն կարող անշարժ գույքի սեփականատեր լինել, հյուրանոցի տերը Մուրադյանի տեղացի գործընկերն է համարվում։ Royal Beach-ը ունի 85 հարմարավետ համար, այդ թվում նաև շքեղ նախագահական ապարտամենտները։ Համալիրի մեջ մտնող ընդարձակ սպա կենտրոնը շարժայի միության լավագույններից մեկն է համարվում։ Հյուրանոցում կա 2 լողավազան, 4 բար և սրճարան։ Այստեղ գործող Նոստալգիա ռեստորանում կարելի է համտեսել ոչ միայն ռուսական պելմենի, ուկրաինական բորշ, ուզբեկական փլավ և վրացական խարչո, այլ նաև հայկական տոլմա։ Ձեր այցելուների հյուրերի ո՞ր տոկոսն է մոտավորապես ազգությամբ հայեր։ 5-ից 10%։ Օկոնին մեծ ցուցանիշ է, ընդ որում ոչ միայն հայաստանցիներ բնական են։ Այո, այո։ Հետաքրքիր է, իրենց այդ գրավում է նաև այն հանգամանքը, որ այս բիզնեսի սեփականատերը հայ է, նրանք գիտեն դրա մասին։ Այո, երբ որ գալիս են իմանում են, շատ լավ, շատ լավ են իրանց զգում, որովհետև հբարձանում են, որ հերո Արաբական երկրներում նույնպես կա մի հատ հայ, որը ունի իր բիզնեսը եւ իրոք ես շատ ուրախ եմ, որ եթե ինչ որ հարցով կարողանում եմ օգնել, ես ինձ զգում եմ շատ լավ։ Իհարկե շատ ավելի հաճելի է, երբ հյուրանոցում մենեջերը հայերեն է պատասխանում հարցերից, իսկ ռեստորանում կարող ես օրինակի համար պատվիրել տոլմա։ Այո, այո, ես ունեմ Հայաստանից աշխատողներ, որը որ պատրաստում են հայկական բլյուդները եւ տոլման մեր ամենասիրելի ճաշն է։ Արդեն որերորդ հայն է այս հաղորդման հերոսը, որը որ աշխատում է օտար երկրում նախկին խորհրդային երկրների քաղաքացիների համար, այդ շուկայի համար։ Պարզապես այդ խորհրդային ավանդույթները կապերն են մեզ այդ հնարավորությունը տալիս, որը դա իրականում առավելություն է։ Թե ինչ-որ ուրիշ գաղտնիք կա, դա ձեզ օգնում է իսկապես ձեր բիզնեսում։ Օգնում է, որովհետև մենք գիտենք մենտալիտետը, մենք գիտենք ինչ է պետք ժողովրդին ու ավելի հեշտ է աշխատել։ Ես փորձեցի սկսել աշխատել եվրոպացիների հետ։ Լավ բիզնես կարելի է երկրներում անել, բայց շատ դժվար է։ Շատ դժվար է, որովհետև իրանց մենտալիտետը ուրիշ է, մերը ուրիշ է։ Հետաքրքիր է, որ ձեզ հայրենակից համարում են ոչ միայն բոլոր հայերը, այլ նաև ռուսները, բելարուսները, ղազախները, ուկրաինացիները։ Եվ եթե դա առավելություն է ձեզ համար, ապա դա առավելություն է նաև նրանց համար։ Սիրակ Մուրադյանի մասին հաղորդումը պատրաստել էին 2012 թվականին։ Միացյալ Արաբական Էմիրությունների մեր հերթական այցելությունը լավ առիթ էր հին ընկերներին կրկին հանդիպելու համար։ Արմ Մուրադյան, 2 տարի առաջ ենք վերջի անգամ շփվել ու շատ բան է փոխվել, չէ՞, ընթացքում։ Այո, ահագին փոփոխություններ կա այս երկրում։ Կարող եմ ասել, որ մոտ 20-ից 25% մեր բիզնեսն էլ է մեծացել։ Մենք ունենք 2 հյուրանոց, բայց հիմի ունենք արդեն 3-րդը։ Մենք իրոք ճանաչված կոմպանիա ենք Էմիրություններում եւ կարևորը, որ մեր շարժայի շեյխը վստահում է մեր կոմպանիային եւ ինձ, ու մենք զարգանալու հնարավորություններ ունենք։ Ալխալիդիա ընկերությունների խմբի հյուրանոցային ցանցը շուտով կհամալրվի թվով 4-րդ միավորով։
Եթե 20 տարով հավատարմագրային կառավարման վերցրած Evan Hotel 4 աստղանի հյուրանոցը մասնագիտանում է հիմնականում սպորտային շեշտադրությամբ ընտանեկան զբոսաշրջության վրա, ապա այժմ դեռևս կառուցվող հյուրանոցը հարմար կլինի և ծովային հանգստի, և բիզնես տուրերի համար։ Արդեն 3 տարի է, ինչ Ալխալիդյան Շարժայի Տուրիզմի նախարարության կողմից ճանաչվում է Էմիրության լավագույն տուրօպերատոր։ Միաժամանակ հոլդինգը ընդլայնում է նաև ներկայության աշխարհագրությունը։ Ալխալիդյան համագործակցում է ավելի քան 15,000 տուրիստական գործակալությունների հետ, մասնաճյուղեր ունի աշխարհի 6 երկրներում։ Բացի այդ, Մուրադյանների ընտանիքը տուրիստական ընկերություններ ունի Հայաստանում և Ռուսաստանում։ Վերջին խոշոր ձեռքբերումը եղավ մոսկովյան Space Travel տուրօպերատորը, որը Ռուսաստանի զբոսաշրջային ոլորտի առաջատարներից մեկն է։ 2014 թվականի գարնանը Ալխալիդյան դարձել է Էմիրատական Air Arabia ավիաընկերության ներկայացուցիչը Հայաստանում։ Ես զարգացրի Էմիրատները, ես օգնեցի Էմիրատներին, եթե հիմի հաշվենք գումարները, ինչ կան որ 18 տարվա մեջ ես գումար եմ բերել եւ մուծել եմ այս երկրին։ Ինչքան գումար կարա դա լինի։ Մոտավորապես։ Մի քանի 100 միլիոնների, այո։ Մի քանի 100 միլիոն։ Այո, միլիարդ երևի չհասնի, բայց երևի մինչև կես միլիոն։ Դե պետք է որ գնահատենք ես։ Այո, գնահատում են։ Պարոն Մուրադյան, բանկո պարբերականը ձեր մասին գրել է, որ Մուրադյանը Էմիրությունների տուրիզմի ոլորտում թերևս ամենաքննարկվող գործարարն է։ Ինչի շնորհիվ, ինչն են ձեր քննարկում։ Երևի որ ես վստահ խոսում եմ այն թեմաներից, որոնք որ շատերը չեն ուզում խոսել, չվախենալով որևէ հետևանքներին, այսինքն եթե մենք ունենք ֆինանսական ինչ-որ պրոբլեմներ կապված ուրիշ կամպանիաների հետ կամ որևէ ուրիշ պրոբլեմներ, ես այդ պրոբլեմների մասին բարձրաձայն ասում եմ։ Լսել եմ, որ Մոսկվայի խոշորագույն տուրօպերատորներից մեկի Space Travel-ի սեփականատերն եք դարձել, հա, գնել եք ընկերությունը։ Այո, մենք գնացինք Space Travel կոմպանիան, որի տարիքը 20 տարեկան է։ Ես վստահում եմ այդ Space Travel-ին եւ միշտ կուզենայի, որ այդ Space Travel-ը մեր լավագույն պարտները լիներ, բայց այնպես էլի ստացվա, որ հիմի ոչ թե պարտներն է, այլ մեր սեփական կամպանիան է, որի տնօրենն է Արթուր Սիրագովիչ Մուրադյանը, այսինքն իմ տղան։ Ու իրոք ես չէի սպասում, որ այդ ձևի լավ իմ տղաս կարողանա կառավարել, զարգացնել Space Travel-ը։ Ալխալիդյան վերջերս սկսեց աշխատել նաև ավիափոխադրումների շուկայում։ Շարժը Հայաստան ավիափոխադրումներ այժմ ձեր ընկերությունն է վերահսկում։ Այո, մենք ունենք շատ կապեր ավիափոխադրումների հետ, բլոկներ ունենք Emirates Airlines-ի հետ, Air Arabia-ի հետ։ Մեր կապերը Air Arabia-ի հետ հադուկ են, ինչի համար, որովհետև Air Arabia-ն Շարժայի ավիաուղի է եւ իր տնօրենը մեր շեյխ, մեր Շարժայի շեյխի եղբայրն է եւ մենք շատ մոտ ենք այդ կոմպանիայի հետ։ Ձեր պարտները նույն ընտանիքի անդամ է։ Այո, նույն ընտանիքի անդամն է, շեյխի աղբորդ տղան է, այո։ Դրա համար իրանք խնդրեցին, որ ես վերցնեմ իմ ղեկավարության տակ Հայաստանի օֆիսը եւ մենք դնենք մեր կոնտրոլի տակ։ Պետք է զարգացնենք Air Arabia-ի ներգայացումը Հայաստանում, ու ես հուսով եմ, որ մենք այդ դրված նպատակները կաբահովենք։ Պարոն Մուրադյան, լավ գործ է, երբ հայաստանցիներին օգնում եք աշխարհը տեսնել, հա, բայց կարծում եմ այլ ավելի կարևոր է բացահայտել Հայաստանը օտար երկրացիների համար։ Այդ ուղությամբ ինչ որ գաղափարներ, մտքեր, պլաններ ունեք։ Մենք ինչ ենք անում հիմա։ Մենք բոլորս հավաքում ենք Հայաստանի փողերը, մեր տուրիստների, մեր հյուրերի փողերը, ուղարկում ենք տարբեր երկիրները, հարուստացնում ենք ուրիշ երկիրները, բայց մենք չենք մտածում, որ պետք է մենք էլ բերենք ժողովուրդ ուրիշ այլ ազգի ու այլ երկրի ժողովուրդին, բերենք մեր ցույց տանք մեր հրաշալի Հայաստանը, ցույց տանք մեր պատմությունը, ցույց տանք մեր կուլտուրան։ Դուք ունեք այդ ռեսուրսը։ Այո, կարող եք փոխգործել։ Մենք ունենք այդ ռեսուրս, դրա համար պետք է մեծ աշխատանք կատարել։ Պետք է որ Հայաստանի կառավարության մագարտակով մենք ունենանք օգնություն, որ ոչ թե միայն մենք ուղարկենք տուրիստներին ուրիշ երկիր, այլ բերենք տուրիստները, որ ես կարողանամ գումար փոխանցեմ Հայաստան, որովհետև այն գումարները, որ փոխանցվում է այստեղ,
Մենք աշխատում ենք շատ չնչին գումար, այսինքն մոտավորապես 2-ից 3% մնացածը մնում է այս երկրին, այո, ես նույնը ուզում եմ անեմ հակառակ ուղությամբ։ Մենք հնարավորություն ունենք բոլոր Ռուսաստանից, Ուկրաինայից, Վրաստանից, Ղազախստանից, Բելարուսիայից, իվան Ֆրանսիայից, Չեխիայից, որտեղ որ մենք ունենք մեր ներգացուցիչները եւ մեր կոմպանիաները, մեր պարտներները, որ ինձ հետ աշխատում են ամբողջ աշխարից, ես այդ բոլոր մարդկանց, այդ բոլոր կոմպանիաները կարող եմ ուղղել դեպի Հայաստան, բայց ինձ պետք է որ ես կարողանամ խոսել Հայաստանի անունից, կարողանամ որևէ բաներ առաջարկեմ, որևէ բանով Հայաստանի Հանրապետությունը պետք է օգնի ինձ։ Իսկ այստեղ Էմիրություններում Հայաստանը կարող է հետաքրքրություն հարուցել տեղի պոտենցիալ զբոսաշրջիկների մոտ։ Վստահ եմ, որ շատ մեծ, որովհետև ես որ սկսում եմ խոսել, սկսում եմ պատմել մեր շեյխերին, թե տեղացի հասարակ արաբներին, իրանց շատ հետաքրքրում է մեր երկիրը։ Գիտեք ինչ, առաջինը, նախ գնային հարցը։ Մեր երկիրը թանկարժեք երկիր չէ։ Մեր երկրում կարելի է գալ $1,000 բերել հետ ու լավ հանգստանալ, լավ ուտել, լավ խմել, լավ հանգստանալ ու հետ կար։ Դե խմել էստեղ չի, էստեղի մարդկանց չի կարելի։ Բայց մարդկա որ օգտագործում է։ Եթե ուրիշտեղ պետք է օգտագործի, ավելի լավ է Հայաստանում օգտագործել, թող կան Հայաստանում։ Խաղաթունել ունենք, այո, մենք ամեն ինչ էլ կա մեր երկրում, ամեն հնարավորությունը կա։ Հայերին համախմբող պրոֆեսիոնալ կազմակերպություններ կան, հա, չգիտեմ, հայ բժիշկների համաշխարհային միություն, հայ ճարտարապետների համաշխարհային միություն։ Իսկ այդ տուրիզմի ոլորտում տարբեր երկրներում հաջողությունների հասած հայերին համախմբող միավորող կազմակերպություն IT իմաստով կարող էր օգտակար լինել այդ ձեր այդ շարադրած գաղափարների իրականացման։ Այո, եթե Հայաստանում կազմակերպեն այդ տիպի կազմակերպություններ, ես վստահ եմ, որ Հայաստանին շատ մեծ օգուտ կարող են տալ։ Ես պատրաստ եմ ու ես կարող եմ բերեմ այն մարդկանց, որոնք որ մեզ վստահում են։ Պարոն Մուրադյան, Շարժայի շեյխը բարեգործական մի շարք ծրագրեր իրականացրեց Հայաստանում, իսկ զուտ կոմերցիոն, զուտ շահ հետապնդելու նպատակով ներդրումներ Հայաստանում այս երկիրը պատրաստ է իրականացնել, կամ օրինակ ձեր պարտնյորը շեյխի ընտանիքի անդամ է եւ բավական ազդեցիկ մարդ է այս երկրում, պլաններ ձեր միջոցով Հայաստանում ներդրումներ կատարելու ունի արաբները, մեր այս Էմիրության արաբները, իրանք պատրաստ են, բայց այն երկրները, որտեղ որ իրանք կունենան գարանտիաներ, որովհետեւ միայն իմ գարանտիան այդ շատ քիչ է, իրանք պետք է որ հանրապետության մագարտակի գարանտիա ունենան, որ իրանց բիզնեսին ոչ մեկը չի խանգարի, իրանց բիզնեսը կթողնեն նորմալ աշխատի։ Երբ որ ես կարողանամ խոսել մեր շեյխերի հետ կամ տեղի հարուստ արաբների հետ, որ խնդրեմ, կանչում եմ ձեզ այսինչ պրոյեկտների հետ մասնակցելու, կարող եմ բիզնես պլանը ներկայացնեմ եւ այլն, ես պետք է ունենամ այդ գարանտիան մեր նախարարության կողմից, որ մենք կարողանանք մեծ գործեր անենք։ Քիչ-քիչ, չեմ ասում կանք մի հատ Բուրջ Խալիֆա սարքենք կամ Palm Island սարքենք կամ Բուրջ Ալ Արաբ սարքենք, բայց եթե սկսենք մի փոքր պրոյեկտով եւ լավ կարողանանք վերջացնենք այդ պրոյեկտը, մարդիկ տեսնին, որ աշխատում է պրոյեկտը, գումար է գալիս, սկսենք մյուս տարածվի, որ այս երկիրը կարելի է վստահել, այս երկրին ու կարելի է ներդնել մեծ գումարներ արդեն։ Բոլորս դուրսն ենք աշխատում, ամեկը իր պատճառներով, բայց ես մեծ հաջողքով կարող եմ հետ կամ եւ աշխատեմ Հայաստանում, բայց պետք է պայմաններ, պետք է կայունություն, որ ես հանգիստ լինեմ, կարողանամ գիտենամ, որ կթողնեն նորմալ աշխատեն։ Պարոն Մուրադյան, դե եթե ձեզ հաջողվեց բացահայտել Էմիրությունները ԱՊՀ երկրներից շատերի քաղաքացիների համար, ապա այժմ ժամանակն է օգնել Էմիրությունների քաղաքացիներին բացահայտել Հայաստանը։ Այո, հուսով եմ այդ առաքելությունը ձեզ հաջողվի, քանի որ բոլորս ենք դրանում շահագրգռված։ Շնորհակալ եմ։ Ես պատրաստ եմ։